Մենք այստեղ ենք մեր առաջիկա քաղաքական պայքարը կազմակերպելու եւ մեր համազգային նպատակները առաջ մղելու համար։ Մենք այստեղ ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հարցերը բարձրաձայնելու, Բաքվում գտնվող գերիների խնդիրներից խոսելու, Հայաստանի օկուպացված տարածքների մասին բարձրաձայնելու եւ այո, Արցախի ժողովրդի հավաքական վերադարձի իրավունքը բարձրաձայնելու համար։ Արդյոք սա բավարար է փոփոխության հասնելու համար։ Միանշանակ ոչ։ Սիրելի հայրենակից, մենք գիտենք, որ փոփոխության հասնելու պահանջը ձևակերպված է ընդդիմությունից, մասնավորապես խորհրդարանական ընդդիմությունից։ Մենք ընդունում ենք այդ պահանջը, քննադատությունը, մտնում ենք այդ պատասխանատվության տակ եւ ամեն ինչ անելու ենք փոփոխության հասնելու համար։ Մեզ պետք է ձեր աջակցությունը, ձեր վստահությունը եւ թիկունքը, որպեսզի գնանք առաջ։